Մամիջանյան, քանի որ ակցիայի նպատակներին, առաջնահերթություններին արդեն անդրադարձեր եղան, ես կցանկանայի, որ դուք անդրադառնայիք նախ այս գագաթնաժողովի ընտրման ժամկետներին եւ անցկացման վայրին։ Պատահական է արդյոք, որ ընդամենը նախընտրական շրջանում քարոզչությունից, քարոզչության մեկնարկից օրեր առաջ գալիս են այստեղ։ Իհարկե ոչ։ Այս միջոցառումը ամեն ինչ անում է Փաշինյանը, որպեսզի ներկայացնի իր քարոզարշավի մի մաս։ Դրան աջակցում են նաև իր որոշ եվրոպական տերեր։ Մենք հավաքվել ենք նրա համար, որ դա թույլ չտանք։ Որպեսզի երկար քաղաքական տեքստերի մասին մեր քաղաքացիները ստիպված չլինեն մտորումներ անելու, մի պարզ հարց եմ տալի։ Առաջ Ալիևը հանձնարարականներ տալիս էր Փաշինյանին հեռախոսով, չգիտեմ, Տելեգրամով, WhatsApp-ով, կարևոր չի։ Այսօր Երևան քաղաքում, Երևանում, Հայաստանի մայրաքաղաքում միացրեցին տեսակապով Ալիևին, ու ինքը հաթաթա էր տալիս այն մարդկանց, ովքեր խոսում են մեր գերիների մասին, արցախահայերի իրավունքների մասին, մեր մշակութային ժառանգության եւ քրիստոնեական կոթողների քանդման մասին։ Ես մի հարց ունեմ մեր համաքաղաքացիներին, մեր քույրերին եւ եղբայրներին։ Իրանք դրա հետ օքեյ են։ Կա որևէ մի մարդ Հայաստանում, որը նորմալ է համարում, որ Ալիևը տեսակապով Երևանում հանձնարարականներ տա, հաթաթա տա ինչ-որ մեկին։ Ես, այստեղ հավաքված իմ ընկերները ու շատ մարդիկ դրա հետ օքեյ չեն։ Եթե մեկ նախադասությամբ այս ակցիան ձևակերպենք, ապա կլինի մոտավորապես այս բովանդակությունը։ Հանրության օքեյ չի։ Ես սոցիոլոգ չեմ, բայց ես գիտեմ մի բան, որ սա իմ եւ ձեր եւ այս մարդկանց երկիրն է։ Ես գիտեմ, որ Հայաստանի քաղաքացիների մեծ մասը, ճնշող մեծամասնությունը, համաձայն չի Արսեն Թորոսյանի հայտարարությանը, որ իրանց տարածքն է, ինչ ուզում են անեն։ Դուք պատկերացնում եք, որ այլ երկրներից հայտարարություններ են անում, մասնավորապես այս պարագայում Ստեփանակերտի մայր տաճարի քանդման հետ կապված, իսկ Թորոսյան Արսենը Հայաստանի Հանրապետությունում իբր նախարարը ասում է, որ դա նորմալ է, ինչ ուզում են թող անեն։ Ես ձեզ վստահեցնում եմ, դա պատրանք է, իրանք փորձում են խաբել, թե իբր մեծամասնությունը այդպես է մտածում։ Հաստատ մեծամասնությունը մեր բնակչության այդպես չի մտածում։ Մեր բնակչության մեծամասնությունը հայրենասեր է, հայրենիքի պաշտպանության համար կանգնած է ու դա ապացուցելու է ցույցերից մինչև ընտրություն, տարբեր եղանակներով։ Ես ձեզ դրանում վստահեցնում եմ։ Այսինքն ընտրություններին, եթե ձեր ասածը դիտարկենք, հա, ուսումնասիրենք, այսպես ասած, Ախր ես կոֆեի բաժակ նայող չեմ, Դիտարկելով ձեր ասածը, պարոն Մամիջանյան, պետք է չվերընտրվի քաղաքացիական պայմանագիրը։ Ես ասացի, որ ես ասացի, որ մեր հանրության մեծ մասը որևէ տարբերակով իր բողոքի ակցիան կարտահայտի։ Վստահ մի եղեք, որ դա լինելու է բացառապես ընտրության միջոցով։ Դա լինելու է օրենքի կողմից չարգելված ամենատարբեր միջոցներով, այդ թվում նաև ընտրություններով։ Այսինքն հետընտրական պրոցեսներ եւս կանխատեսելի են։ Իսկ ինչի՞ միայն հետընտրական։ Նաև նախընտրական։ Հասկանալի։ Եվ պարոն Մամիջանյան, այս ընթացքում բազմաթիվ հայտարարություններ եղան։ Հիմա շարունակում են եվրոպական հեռանկարի մասին խոսել Հայաստանի։ Դուք հավատում եք Հայաստանի եվրոպական հեռանկարին այս պայմաններում, այս իշխանությունների հետ։ 50 քաղբանտարկյալով, գրավված մեր տարածքներով, գերիներով, տենց եվրոպական ապագա ո՞վ է տեսել։ Իհարկե հնարավոր չի, եւ ամենակարևորը, եվրոպացիներն էլ են դա ասում, մեր եվրոպացի գործընկերների համար սա մի միջոցառում է, կգան, կզբոսնեն, կնկարվեն, աշխարհաքաղաքական հայտարարություններ կանեն, բայց դրա պատասխանատվությունը կրելու ենք մենք բոլորս։ Հասկանում եք, Փաշինյանը հիմա ամեն ինչ անում է, որ վերընտրվի, ամեն ինչ, դա ամենավտանգավոր բանն է։ Պատկերացնում եք, ինչեր կարող է այս ընթացքում պահանջի Ադրբեջանը, իմանալով, որ Փաշինյանին օդի ու ջրի պես պետք է, որ մինչև ընտրությունները իր կարծինկան լավ լինի։ Սա ամենախոցելի վիճակն է, ամենախոցելի վիճակն է։ Իսկ ինչ վերաբերվում է եվրոպական ուղուն, Հայաստանի Հանրապետական կուսակցությունը ժամանակին բանակցել է եւ ստորագրել է ՍԵՊԱՆ։ ՍԵՊԱՆ բարեփոխումների մասին է։ Մեր, ձեր, յուրաքանչյուրիս ամենօրյա կյանքը ավելի լավը դարձնելու մասին է։ Վիզաների ազատականացման մասին է։ Այդ ամենի մասին էր ՍԵՊԱՆ, որը բանակցել, ստորագրել ենք մենք։ Ու այդ ամենը էս իբր եվրոպամետ իշխանությունը 50%-ով է իրագործել, ուղիղ կեսը։ Դե հիմա համեմատեք, թե ով էր ավելի շատ եվրոպական բարեփոխումներ բերում Հայաստանում, մենք, թե սրանք։ Մյուս 50%-ը հնարավոր համարում եք, որ այս իշխանությունը իրագործի, եվրոպական ներկայացուցիչները իրագործեն, օրինակ մինչև ընտրությունները որպես բոնուս դա ֆիզիկապես հնարավոր չի, այն ինչ որ իրանք չեն արել 8 տարի, ոնց կարան մի ամսում անեն, մեկ։ Երկրորդ, խնդրում եմ մեր քաղաքացիներին հանգարց չտրվել սին խոստումներին, որովհետև այն 250 միլիարդը ես տենց էլ չտեսա ու չիմացա, թե որտեղ է լինելու։ Այսօր էլ կարող է մի քանի միլիարդի խոստումներ տան, բայց խոստումներով երկիր չես պահում։ Ու ամենակարևորը, խոստումներով մեր գերիներին հետ չես բերելու, խոստումներով մեր գրավված տարածքները չես ազատագրելու, ու այս ընթացքը ես կարող եմ երկար շարունակել։ Պարոն իշխանության ներկայացուցիչները հակադարձելով ձեզ այս տեղի սպասվող ակցիաներին նշում էին, որ դուք հակաժողովրդավարության մասին եք խոսում, որ Հայաստանի Հանրապետությունում տիրում է, բայց պատրաստում եք ակցիա իրականացնել եվրոպական քաղաքական համայնքին զուգընթաց, ասում են, բա էլ որտեղ ինչպես պետք է լինի ժողովրդավարությունը, եթե ոչ այսպես, որ թույլ են տալիս ձեզ իրականացնել ակցիաներ, քայլեր։ Նախ կետ առաջին գլուխը պատին կտա որևէ մեկը իմ երկրում ինձ ինչ-որ բան կթողի կամ չի թողի անել, առավել եւս իմ հայրենիքի, իմ հայրենակիցների իրավունքների բարձրաձայնման հետ կապված մեկ։ Երկրորդ, մի այլ տիպի թույլ են տալի, մենք գտնվում ենք քաղաքապետարանի մոտ, միջոցառումը համալիրում է, գլխերին կպնի այդպիսի թույլ տալը, դա էլ երկու։ Երրորդ, ամբողջ միջոցառման ամեն չորրորդ բառը ժողովրդավարությունն է։ Բա մի հատ չտեսնեն իրական ժողովրդավարությունը որն է։ Այսքան մարդ ժողովրդավարության պատճառով են անազատության մեջ գտնվում։ Դավիթ Համբարձումյանը անազատության մեջ է գտնվում ժողովրդավարությունից ելնելով, թե նախորդ բանախոս Արմեն Աշոտյանը համարյա 2 տարի անազատության մեջ ժողովրդավարության համատեքստում էր անցկացրել։ Ոնց որ թե Փաշինյանի ու մեր պատկերացումները ժողովրդավարության մասին տարբեր են։ Մի հատ, քանի որ թեման, այսինքն նյութի հետ կապված, ռեպորտաժի հետ կապված եմ հարցնում, մի հատ օրակարգից մի փոքր շեղվեմ մեր քաղաքական իրադարձությունների զարգացումների հետ կապված։ Քարոզարշավը ըստ էության մեկնարկում է, ինչ կանխատեսումներ կան Հանրապետական կուսակցությունը, հետընտրական հնարավոր զարգացումների մասին են արդեն խոսում քաղաքական ուժերը։ Դուք նկատնեմ թիմը ինչ կանխատեսումներ ունի եւ այդ հնարավոր զարգացումների դեպքում ինչպես է դիրքավորվելու Հանրապետականը։ Մի քիչ առաջ ասացի, որ սուրճի բաժակ չունեմ, չեմ կարող կանխատեսել, թե ինչ ելք կնկարի ընտրություններին Փաշինյանը, բայց Հանրապետականը դրա մասին ասել է շատ եւ երևի ամենածանրակշիռը ասվել է մեր համագումարի ժամանակ նախագահ Սարգսյանի կողմից, որ մենք ունենք 4 ուղղություն, որոնցով աշխատելու ենք մինչև ընտրությունները, դրանցից մեկը հենց հիմա ենք իրականացնում, մյուսը ընտրությունների մասնակցության բարձրացումն էր, պոստ Նիկոլ ծրագրերը եւ հուշագիրը, որի հետ կապված դեռևս արձագանքները քիչ են։ Բայց ինչ վերաբերում է մինչ ընտրական ու հետ ընտրական զարգացումներին, մենք միլիոն անգամ ասել ենք, որ Փաշինյանը ամեն ինչ կանի, որպեսզի պահի իշխանությունը, ու մենք պետք է ամեն ինչ անենք, որպեսզի դա թույլ չտանք։ Դա կլինի փողոցային խաղաղ ակցիաներով օրենքի կողմից թույլատրված, նախընտրական թե հետընտրական, դա կարևոր չի, բայց այս 8 տարվա ընթացքում 2018 թվականի ապրիլի 25-ից սկսած Հանրապետականը ապացուցել է, որ կապ չունի ծավալը, կապ չունի թե ինչ երբեմն մեզ թիրախավորող մտքեր են հնչում հարթակից։ Հանրապետականը միշտ եղել է բոլոր փողոցային ակցիաների առաջնագծում, ամենավտանգավոր տեղերում, եւ մենք այդ տեղը որևէ թողնելու կամ որևէ կերպով խուսափելու պլաններ չունենք։ Հանրապետականը եղել է, կա եւ կլինի պայքարի առաջնագծում։ Իսկ Նիկոլ Փաշինյանը աշխարհի ամենաուժեղ տղեն չի, վաղ թե ուշ գնալու է։ Շատ շնորհակալ եմ։ Անձրևա, բայց մի կարճ էլ։ Դուք, այսինքն, դուք տեսնում եք այդպիսի նախադրյալներ արդեն, այսինքն այն պրոցեսը, որ հիմա գնում է, կարող է, իհարկե հասկանում եմ, որ դժվար է այս պահին ինչ-որ բան ասել, Գիտեք, այս 8 տարիների ընթացքում որևէ ակցիա չի եղել, որ հանրապետականները երբևէ գցեն բռնեն այս ակցիան կստացվի, չի ստացվի, արժի ստացվելը չի, կլինի թե չի լինի։ Արժի սրան մասնակցել թե չարժի։ Կաթիլը քար է ծակում, ու մենք այդ կաթիլը կաթացնողն ենք եղել այս ողջ 8 տարին եւ շարունակելու ենք այդպես անել մինչեւ հաղթանակ։ Մենք շանսեր գցող բռնող չենք, մենք այս ամենով քաղաքական դիվիդենդ չենք վաստակում։ Հանրապետականը Հայաստանի ինքնության, մեր պետականության, մեր անկախության, մեր ինքնիշխանության վերջին խրամատն է, վերջին պաշտպանական գիծն է, ու մենք այն պահելու ենք։ Շնորհակալ եմ։